Մասնավորները դուրս են գալիս Սև շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից ի վեր։ 2024 թվականի մարտին հաջողված աստղագիտական անցումները երջանի կյանքի շանսեր են բերում։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պարկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակը։ Հորոսկոպում կվերլուծենք բարեկեցության, վերածննդի և ներդաշնակության հեռանկարները, որոնք կբերեն այս տարվա գարնան հաջողակ իրադարձությունները։ Յուպիտերը աղեղնավորի դիրակալը հետընթաց է 2022 թվականին հուլիսի 28-ից նոյեմբերի 23-ը և 2023 թվականին սեպտեմբերի 4-ից մինչև դեկտեմբերի 31-ը։ Կենթանակերպի նշանի մեծ թվով ներկայացուցիչներ հայտնվել էին անախորժությունների և դժբախտությունների գոտում։ Աղեղնավորների մի զգալի մասը դեռ մնում է մութ այդ շղթայի մեջ։ 2024 թվականի մարտի 1-ից սկսվում է բարենպաստ աստղագիտական շրջան։ Կենթանակերպի բոլոր ներկայացուցիչները, ովքեր գտնվում են վատ բախտի, աղքատության, անձնական կյանքում անհաջողությունների և այլ անախորժությունների շրջանում, հնարավորություն ունեն վատ բախտի սև շերտից անցնել հաջողության սպիտակ շերտին։ Նույնիսկ երջանի կյանքի հույսը կորցրած աղեղնավորների համար գարնանային ուրախ օրեր են գալիս։ Ֆինանսական բարեկեցությունը կբարելավվի և ներդաշնակությունը կվերականգնվի նրանց կյանքում։ Գարնան առաջին ամսվա ընթացքում աղեղնավորները կստանան այն ամենը, ինչ անհրաժեշտ է լիարժեք երջանկության և նյութական բարեկեցության համար։ Հարկ է հիշել, որ 2024 թվականի հոկտեմբերի 9-ից մինչև 2025 թվականի փետրվարի 4-ը Յուպիտերը հետընթաց է գնալու։ Այդ պահին աղեղնավորը պետք է ամբողջությամբ մոռանա արդի սև շերտի մասին։ Մարտի 1-ից մարտի 22-ն ընկած ժամանակահատվածում Վեներան գտնվում է Մարսի և Սատուրնի միջև, ստեղծելով յուրահատուկ դինամիկա, որը խթանում է էներգիան և ճկունությունը։ Այս ժամանակահատվածում աղեղնավորները ակտիվորեն կօգտագործեն իրենց լավատեսական էությունը, իրենց շուրջ կատարվող ամեն ինչում դրական կողմեր տեսնելու համար։ Նրանք կգտնեն վստահության ներքին ռեսուրսներ, հաղթահարելու մարտահրավերները, միաժամանակ հետապնդելով իրենց նպատակներն ու երազանքները։ Հավատալով կյանքի փոփոխությանը, աղեղնավորը չի կորցնի լավատեսությունը ձախողումների ժամանակ։ Նրանք կգիտակցեն, որ ամեն ինչ ժամանակավոր է և որ ճակատագրի հակառակ քամին կարող է բերել նոր հնարավորություններ և հաջողություններ։ Վերլուծելով իրենց հորոսկոպը, նրանք ոգեշնչում և աջակցություն կգտնեն աստղագիտական ասպեկտներում, ոլորտներում, որոնք նրանց հաջողություն և բարգավաճում են խոստանում։ Մոլորակների դիրքը այն ժամանակահատվածի համար, երբ աղեղնավորը դուրս է գալիս սև շերտից, խոստանում է մի շարք բարենպաստ կողմեր, որոնք կօգնեն նրանց գտնել հավասարակշռություն և հաջողություն։ Դիտարկենք այս գործընթացի 9 հիմնական կետերը։ Քաջություն և վստահություն։ Այս ժամանակահատվածում աղեղնավորները կունենան արտասովոր քաջություն և ինքնավստահություն։ Նրանք պատրաստ կլինեն մարտահրավեր նետել դժվարություններին և վճռականորեն հետապնդել իրենց նպատակներին։ Լավատեսություն և դրական մտածողություն։ Աղեղնավորներն ամեն ինչում դրական կողմ կտեսնեն և ոգեշնչում կգտնեն նույնիսկ ամենադժվար իրավիճակներում։ Նրանց լավատեսությունը դարձնում է խոչընդոտների հաղթահարելու առանցքային գործոն։ Ինտուիցիա և ներքին իմաստություն։ Այս ժամանակահատվածում աղեղնավորները կարող են ապավինել իրենց ինտուիցիային և ներքին իմաստության, ճիշտ որոշումներ կայացնելու և անցյալի սխալներից խուսափելու համար։ Հաղորդակցություն և փոխազդեցություն։
Աղեղնավորներն ակտիվորեն կշփվեն ուրիշների հետ, նոր կապեր կհաստատեն եւ հարաբերություններ կզարգացնեն, ինչպես անձնական, այնպես էլ բիզնես ոլորտում։ Ստեղծագործություն եւ ոգեշնչում։ Այս ժամանակահատվածում աղեղնավորը ներքին ներշնչանք կզգա եւ կբացահայտի իր ստեղծագործական ներուժը։ Նրան կգտնեն նոր գաղափարներ եւ լուծումներ, որոնք կօգնեն առաջ շարժվել։ Ֆինանսական կայունություն։ Բարենպաստ աստղային անցումները աղեղնավորների ֆինանսական վիճակի բարելավում է խոստանում։ Նրանք կարող են ակնկալել եկամուտների ավելացում եւ ֆինանսական աճի նոր հնարավորություններ։ Անձնական բարեկեցություն։ Աղեղնավորները ներդաշնակություն եւ հավասարակշռություն կգտնեն իրենց անձնական կյանքում։ Նրանք կամրապնդեն հարաբերությունները սիրելիների հետ եւ փոխմբռնում կգտնեն ընտանեկան հարաբերություններում։ Ինքնազարգացում եւ անձնական աճ։ Այս ժամանակահատվածում աղեղնավորը ակտիվորեն կզբաղվի ինքնազարգացմամբ եւ անձնական աճով։ Նրանք կձգտեն շարունակական կատարելագործման եւ բացելու իրենց ներուժը։ Բարօրություն եւ հաջողություն։ Աղեղնավորները նոր բարձունքների կհասնեն իրենց կյանքում եւ կարիերայում։ Նրանք կհասնեն ֆինանսական բարեկեցության եւ բարգավաճման, իրենց զգալով վստահ եւ հաջողակ։ Այս բոլոր ոլորտները միավորվում են մեկ ամբողջության մեջ, ստեղծելով բարենպաստ մթնոլորտ աղեղնավորի աճի եւ զարգացման համար։ Այս շրջանը նրանց համար բացում է նոր հնարավորություններ եւ հեռանկարներ, որոնք օգնեն նրանց դուրս գալ մութ շրջանից եւ սկսել իրենց կյանքի նոր երջանիկ էջը։ Աղեղնավորներն իրենց բնույթով չեն ձգտում մնալ առօրյա կյանքի սահմաններում։ Այդ իսկ պատճառով, երբ խոսքը վերաբերվում է ֆինանսական կառավարմանը, նրանք նախընտրում են ոչ ավանդական մոտեցումներ, հիմնված իրենց անկախության եւ ռիսկերի հանդուրժողականության վրա։ Բարենպաստ աստղային անցումների այս ժամանակահատվածում աղեղնավորները ակտիվորեն կմշակեն ֆինանսական կառավարման ռազմավարություններ, որոնք թույլ կտան նրանց հաղթահարել ֆինանսական դժվարությունները եւ հասնել հաջողության նոր բարձունքների։ Նրանք չեն վախենում փորձարկումներից եւ նորարարություններից կայուն ֆինանսական ապագան ապահովելու համար։ Նրանց անկախությունը թույլ է տալիս համարձակ որոշումներ կայացնել եւ անհրաժեշտության դեպքում չվախենալ ռիսկի դիմելուց։ Ֆինանսական կառավարման ավանդական մեթոդներին հավատարիմ մնալու փոխարեն կնախընտրեն փնտրել նոր հնարավորություններ եւ ռազմավարություններ, որոնք կարող են իրենց ավելի մեծ հաջողություն բերել։ 7 ուղություններ, որոնցից կարող եք ապահով ակնկալել նյութական բարեկեցություն։ Ներդրումներ ձեր սեփական զարգացման համար։ Աղեղնավորները կարող են ներդրումներ կատարել իրենց կրթության, մասնագիտական դասընթացների կամ վերապատրաստման մեջ, ինչը կհանգեցնի նոր հմտությունների եւ առաջադեմ ուսուցման եւ ի վերջո եկամուտների ավելացման։ Ձեռներեցություն։ Մոլորակները կաջակցեն աղեղնավորների ձեռնարկատիրական ջանքերին։ Նրանք կարող են մտածել սեփական բիզնես սկսելու կամ ներդրումներ կատարելու մասին։ Անձնական ապրանքանիշի զարգացում։ Աղեղնավորներն իրենց վրա ուշադրություն գրավելու յուրահատուկ հատկություն ունեն։ Օգտագործելով սոցիալական լրատվամիջոցները, բլոգները կամ այլ հարթակներ, նրանք կարող են ստեղծել եւ զարգացնել իրենց անձնական բրենդը, ինչը կարող է բերել վաստակելու նոր հնարավորություններ։ Ներդրումներ անշարժ գույքում։ Այս ժամանակահատվածը բարենպաստ է անշարժ գույքում ներդրումներ կատարելու համար։ Աղեղնավորը կարող է մտածել վարձով անշարժ գույք գնելու կամ կոմերցիոն անշարժ գույքում ներդրումներ կատարելու մասին։ Առևտուր եւ ներդրումներ ֆինանսական շուկայում։ Աղեղնավորներն ունեն վերլուծական միտք եւ կարող են հաջողությամբ առևտուր անել ֆինանսական շուկաներում կամ ներդրումներ կատարել բաժնետոմսերում, պարտատոմսերում կամ կրիպտո արժույթներում։ Անկախ աշխատանք եւ հեռավար աշխատանք։ Իրենց անկախության եւ ստեղծագործ մտածողության շնորհիվ աղեղնավորները կարող են հաջողությամբ աշխատել իրենց համար, առաջարկելով իրենց ծառայությունները որպես ֆրիլանսներ կամ աշխատել հերակա կարգով։ Գործընկերություն եւ համագործակցություն։ Այս ժամանակահատվածում աղեղնավորները կարող են շահավետ գործընկերություններ գտնել եւ համագործակցել այլ մարդկանց կամ ընկերությունների հետ, ինչը կարող է բերել եկամտի եւ աճի նոր հնարավորություններ։ Այս ուղություններից յուրաքանչյուրը նոր հնարավորություններ է բացում աղեղնավորների համար
եկամուտներն ավելացնելու եւ նյութական բարեկեցության հասնելու համար։ Իրենց վճռականության եւ ինքնավստահության շնորհիվ նրանք պատրաստ են իրականացնել իրենց հավակնոտ ծրագրերը եւ հասնել հաջողության կյանքի ցանկացած ոլորտում։ Մարտի 6-ից 16-ն անկախ ժամանակահատվածում խոյում գտնվող Յուպիտերի ազդեցության տակ աղեղնավորը ձեռք կբերի նոր պատկերացումներ եւ կվերաիմաստավորի իր կյանքի արժեքները։ Այս ժամանակը լցված է հոգեվոր աճի ու ներդաշնակության մարտահրավերներով ու հնարավորություններով, որոնք պակաս կարևոր չեն, քան նյութական բարեկեցությունը։ Նրանք կգիտակցեն, որ կյանքում ամեն ինչ չէ, որ գումարով է պայմանավորված, եւ կսկսեն գնահատել իրենց գոյության ավելի խորը կողմերը։ Խոյի նշանի ազդեցության տակ աղեղնավորները ակտիվ միջոցներ կձեռնարկեն իրենց ճակատագիրը փոխելու համար։ Նրանք չեն վախենա բացահայտել նոր հնարավորություններ եւ դուրս գալ իրենց հարմարավետության գոտուց։ Նրանց լավատեսական էությունը եւ ինքնաիրացման ցանկությունը թույլ կտա վճռականորեն գործել, չնայած ցանկացած խոչընդոտի։ Բացասական էներգիաներից եւ անցյալի արգելափակումներից մաքրվելու գործընթացը յուրաքանչյուր մարդու կյանքում կարեւոր փուլ է, հատկապես աղեղնավորների համար, ովքեր ձգտում են հոգեվոր աճի եւ ներդաշնակության հիմնական կետերը, որոնք կօգնեն ձեզ ազատվել անցյալից եւ առաջ շարժվել։ Անցյալի ընդունում։ Աղեղնավորները պետք է գիտակցեն, որ անցյալը հնարավոր չէ փոխել եւ կարող է ազատել ցավերն ու վերքերը, ընդունելով իրենց կյանքի փորձը, որպես իրենց ճանապարհորդության մի մաս, ազատվելով դժգոհություններից եւ վիրավորողներից։ Նրանք պետք է ազատվեն բացասական հույզերից, որոնք կապված են մարդկանց հանդեպ դժգոհության հետ, հասկանալով, որ դա իրենց մեջ պահելը խանգարում է առաջ շարժվել։ Աղեղնավորները պետք է գիտակցեն, որ երբեմն ամենակարևորը ինքնահավանությունն է, և պետք է ընդունեն իրենց սխալներն ու անցյալի անհաջողությունները որպես անխուսափելի փաստ։ Սա թույլ կտա ազատվել մեղքի զգացումից և ինքնաքննադատություններից։ Ազատվեք հին համոզմունքներից։ Նրանք պետք է վերանայեն իրենց համոզմունքները և բաց թողնեն նրանց, որոնք այլևս չեն ծառայում իրենց։ Խզեք թունավոր հարաբերությունները։ Աղեղնավորները պետք է որոշեն խզել կապեր այն մարդկանց հետ, ովքեր իրենց բերում են միայն բացասականություն և տառապանք։ Հրաժարվեք ինքնասահմանափակվող համոզմունքներից։ Պետք է ազատվեն այն համոզմունքներից, որ ինչ-ինչ պատճառներով արժանի չեն երջանկության կամ հաջողության, և սկսեն հավատալ սեփական ուժերին և հնարավորություններին։ Նոր նպատակներ դնելը։ Աղեղնավորները նոր ոգեշնչող նպատակներ պետք է դնեն և ձգտեն հասնել դրանց, լիովին վստահ լինելով իրենց կարողություններին։ Այս 7 կետերը կօգնեն աղեղնավորներին մաքրել իրենց էներգետիկ դաշտը անցյալի բեռից և բացել նոր հնարավորություններ աճի և զարգացման համար։ Ազատվելով բացասականությունից, նրանք կարող են լիովին կենտրոնանալ երջանիկ և հաջողակ ապագա ստեղծելու վրա։ Երբ խոսքը գնում է թունավոր հարաբերություններից հեռանալու մասին, աղեղնավորներն այս որոշումը կկայացնեն վստահորեն և վճռականորեն։ Նրանք կգիտակցեն, որ իրենց շրջապատի որոշ մարդիկ կարող են բացասաբար ազդել իրենց կյանքի և բարեկեցության վրա, և այդ պատճառով նրանք որոշեն դադարեցնել նրանց հետ շփվելը։ Աղեղնավորների համար առաջին քայլը գիտակցելն է, թե կոնկրետ ով է իրենց բերում միայն բացասականություն և տառապանք։ Դրանք կարող են լինել մարդիկ, ովքեր անընդհատ քննադատում և նվաստացնում են ձեզ, ճնշում են ձեր ամբիցիաներն ու երազանքները, կամ պարզապես թշնամություն և նախանձ են կրում իրենց ներսում։ Աղեղնավորները կհասկանան, որ այդ հարաբերությունները միայն թունավորում են իրենց կյանքը և խանգարում երջանիկ լինելուն։ Հետո նրանք որոշեն կտրել այս թունավոր կապերը։ Նրանք պետք է հասկանան, որ կարևոր է պաշտպանել իրենց հուզական և հոգեբանական բարեկեցությունը, և հետևաբար հրաժարվեն շփվել նրանց հետ, ովքեր իրենց ուրախություն և աջակցություն չեն բերում։ Սա կարող է դժվար քայլ լինել աղեղնավորների համար, հատկապես եթե նրանք երկար ժամանակ պահպանում են այս հարաբերությունները, ելնելով պարտքի կամ սիրո զգացումից։ Պետք է գիտակցեք, որ դա անհրաժեշտ է ձեր անձնական աճի և երջանկության համար։
Արդյունքում աղեղնավորները կազատվեն բացասական ազդեցություններից և կարող են կենտրոնանալ առողջ, դրական հարաբերություններ գտնելու և պահպանելու վրա, որոնք կնպաստեն նրանց անձնական և հոգևոր զարգացմանը։ Մարտի 8-ի ծինը ընկած ժամանակահատվածում Մարսի և Սատուրնի միջև ընկած Վեներայի և Լուսնի ազդեցության տակ աղեղնավորը ձեռք է բերում նոր ոգեշնչում և էներգիա, որը կօգնի նրանց դուրս գալ անհաջողությունների և դժվարությունների մութ շղթայից։ Այս ժամանակը հագեցած է եկամուտներն ավելացնելու և ֆինանսական նոր աղբյուրներ ձեռք բերելու հնարավորություններով, ինչը նրանց կբերի ներքին խաղաղության և ներդաշնակության զգացում։ Աղեղնավորները, որպես անկախ և ազատասեր անհատներ, այս շրջանում նոր ուժ և ոգեշնչում կգտնեն։ Նրանք կհայտնաբերեն եկամտի նոր աղբյուրներ և կգտնեն իրենց հարստությունն ավելացնելու ուղիներ։ Ժամանակաշրջանը նաև աղեղնավորին կբերի ներքին խաղաղության և ներդաշնակության զգացում։ Նրանք կգիտակցեն, որ իրենց ջանքերն արդյունք են տալիս, և վստահ ու հանգիստ կզգան իրենց ֆինանսական վիճակի վերաբերյալ։ Սա կօգնի նրանց հաղթահարել ֆինանսական խնդիրների հետ կապված ստրեսն ու անհանգստությունը և լիարժեք վայելել կյանքը։ Մի քանի հիմնական կետեր, որոնց պետք է հատուկ ուշադրություն դարձնեք։ Այս նախազգուշացումները կարող են հուսալի ուղեցույց դառնալ խոչընդոտները հաջողությամբ հաղթահարելու և ձեր ցանկալի նպատակներին հասնելու համար։ Զգուշացեք ռիսկային ֆինանսական գործարքներից։ Աղեղնավորները պետք է զգոն և զգուշ լինեն իրենց ֆինանսական ոլորտներում։ Թեև եկամուտն ավելացնելու հնարավորություններ կան, նրանք պետք է խուսափեն չափազանց ռիսկային ներդրումներ կատարելուց կամ գումար վերցնելուց, ինչը կարող է հանգեցնել միջոցների կորստին։ Հոգ տարեք ձեր առողջության մասին։ Պետք է համապատասխան ժամանակ հատկացնեք հանգստին, առողջ սնվելուն և ֆիզիկական ակտիվությանը, ձեր առողջությունը բարձր մակարդակի վրա պահելու համար։ Զգուշ եղեք ուրիշների հետ շփվելուց։ Այլ մարդկանց հետ շփվելիս աղեղնավորները պետք է ուշադիր լինեն իրենց խոսքերի և արարքների նկատմամբ։ Նրանք պետք է խուսափեն կոնֆլիկտներից ու վեճերից, փորձելով պահպանել ընկերական ու ներդաշնակ հարաբերություններ ուրիշների հետ։ Մի մոռացեք ձեր նպատակների և երազանքների մասին։ Աղեղնավորների համար կարևոր է հստակ պահպանել իրենց նպատակներն ու երազանքները, չնայած հնարավոր դժվարություններին և խոչընդոտներին։ Նրանք պետք է մնան համառ և վճռական, հետապնդելով իրենց ամենախորը ցանկությունները։ Մարտի 21-ից 22-ը Վեներայի և Սատուրնի ազդեցության տակ աղեղնավորները կզգան ինքնագնահատականի բարելավում և ինքնավստահության առաջացում։ Այս ազդեցությունը կօգնի նրանց վստահություն ձեռք բերել իրենց և իրենց կարողությունների նկատմամբ, ինչը կօգնի բարձրացնել նրանց մոտիվացիան և էներգիան իրենց նպատակներին հասնելու համար։ Նրանք կդադարեն իրենց համեմատել ուրիշների հետ և կսկսեն ընդունել իրենց այնպիսին, ինչպիսիք իրենք են։ Դա կհանգեցնի նրանց ինքնագնահատականի և ինքնավստահության ամրապնդմանը։ Սատուրն իր հերթին նրանց կամքի ուժ ու հաստատակամություն է տալիս իրենց նպատակներին հասնելու համար։ Նրա ազդեցության տակ աղեղնավորները ձեռք կբերեն նոր մոտիվացիա և էներգիա, որը կօգնի նրանց հաղթահարել խոչընդոտները և առաջ շարժվել չնայած դժվարություններին։ Վեներայի և Սատուրնի համադրությունը ջրհոսում աղեղնավորի համար դառնում է նոր էներգիա և ուժի աղբյուր։ Նրանք կզգան, որ սև շերտի էներգիան աստիճանաբար անհետանում է, նրանց մոտիվացիան մեծանում է և նպատակներն ավելի հասանելի են դառնում։ Այս շրջանը դառնում է նոր հնարավորությունների ու վերափոխումների ժամանակաշրջան, երբ աղեղնավորը վստահությամբ ու լավատեսությամբ է դիմավորում ապագան։ Մարտի 28-ից 30-ը Մարսը կլինի ջրհոս նշանում։ Այս շրջանը նրանց կբերի ավելի մեծ ոգևորություն, կյանքի նկատմամբ և ուրախություն կապված բարգավաճման շրջանի հետ։ Այս ժամանակահատվածը հագեցած է ձեր ամբիցիաներն իրականացնելու և ձեր ցանկալի նպատակներին հասնելու հնարավորություններով։ Աղեղնավորներին բնորոշ վստահությամբ և վճռականությամբ նրանք կվերահսկեն իրենց ճակատագիրը և իրենց էներգիան կկենտրոնացնեն այն ամենի վրա, ինչը իսկապես կարևոր է իրենց համար։ Հարգելի աղեղնավորներ, կարևոր է հիշել, որ 2024 թվականի հոկտեմբերի 9-ից մինչև 2025 թվականի փետրվարի 4-ը Յուպիտերը նորից կգնա հետընթաց։
Այս պահին դուք պետք է վերջապես վերջ դնեք ձեր կյանքի սև շերտին։ 2024 թվականի սկզբին դուք կկարողանաք համախմբել ձեր հաջողությունները եւ գտնել կայունություն եւ ներդաշնակություն ձեր կյանքում։ Պարզապես հավատացեք ինքներդ ձեզ եւ ձեր կարողություններին։ Ինքնավստահությամբ եւ լավատեսությամբ կարող եք հաղթահարել ցանկացած դժվարություն եւ հասնել ձեր բոլոր նպատակներին։ Թող ձեր ճանապարհը լուսավորվի աստղերով եւ ձեր կյանքը լցված լինի ուրախությամբ, բարեկեցությամբ եւ սիրով։